Մոտ 30-35 աշխատանք է ներկայացված թեմատիկան, ուրեմն մենք համասանը նշում է Սանահին համասարանի 1050-ամյակը, միջնադարյան համասարան։ Պիտի լինի միջազգային գիտաժողով նաև այդ շրջանակներում, որոշեցինք ցուցադրել լոռվա բնաշխարհին, լոռվա բնապատկերներ։ Այստեղ պատկերված նկարները կարծես ես գողացել եմ իմ մանկությունից, պատանեկությունից, ես լոռեցի եմ, եւ այդ ամբողջը իմ սրտի մեջ է։ Լոռին անսպար թեմատիկա է բոլոր արվեստագետների համար։ Ես փորձել եմ տալ լոռվա բնապատկերների ջերմությունը, միգուցե դա փոխանցվի նաև ձեզ։ Այն ժամանակ, երբ ձևավորվում էր Սանահինը կամ ձևավորվում էին մեր միջնադարյան համալսարանները, շատ ծանր վիճակի մեջ էր նույն Հայաստանը։ Եվ շատ հետաքրքիր է այն հատուկ մշակույթը, որը ուներ մեր ժողովուրդը ոչ միայն իր մտավորականության մակարդակով, այլ հասարակ ժողովրդի ընդհանրական մակարդակով պաշտանմունք գրքի։ Մենք առաջ միակ են ժողովուրդներից ենք, որ ունեն գրքի թանգարան, Մատենադարան, պաշտանմունք մշակույթի, մասնագիտական կրթության, իսկ Սանահինը ինքը նաև վկայություն է, որ եթե չլիներ մեր պատմության այս ծանր ուղին, մենք երևի եվրոպական վերածնունդի հետ միաժամանակ, մի քիչ էլ ավելի վաղ, գնում էինք այն ճանապարհով, որով գնաց քաղաքակիրթ մարդկությունը։ Ընդհանրապես կրթությունը երկու բազային արժեքների համադրում է՝ գիտելիք և դաստիարակություն։ Դաստիարակությունը մեկը ուղղված է կյանքում մարդու ձևավորմանը, իր համար ավելի լավ վիճակի ստեղծմանը, հասարակության առաջընթացին, երկրորդը շատ ավելի կարևոր է, այսինքն դաստիարակությունը ուղղված է մարդու հոգուն և հասարակության հոգեկան կերտվածքին։ Առանց մշակույթի և առանց արվեստի հոգեկան կերտվածք կամ մշակույթ չի լինում։ Պետք է մեր հասարակությունը մի քիչ վերադառնա դեպի իր լուրջ արժեքային համակարգը, համալսարանները մեր հասարակության արդյունքն են։ Իրենք էլ պետք է սկսեն կարևորը։ Սանահինի համալսարանի 100-ամյակի միջոցառումները ինչ որ չափով մենք տեղավորել ենք, զետեղել ենք հայոց ցեղասպանության 100-ամյակի միջոցառումների շարքում։ Մենք ուզում ենք աշխարհի հզոր երկրները իմանան, որ Հայաստանը սովորական հասարակ մի երկիր չէ, այնպես ինչպես քրիստոնեությունը պետականորեն 301 թվին ճանաչել է Հայաստանը, և այսօր դա մենք իրավամբ օգտագործում ենք, նույնը նաև եվրոպական տարածաշրջանում Հայաստանը պիտի հանդես գա ամբողջ աշխարհին որպես գիտություն, կրթություն, գիտելիք սփրող երկիր և նպաստի հայոց ցեղասպանության հետևանքների հաղթահարման։